Dev Hex-ը առաջին տեղի համար 10,000 դոլար մրցանակով այս տարվա հեքթոնն է, այն IT աշխարհում ընդունված յուրօրինակ մրցապայքար է, որ անցկացվում է ստարտափերի երիտասարդ ծրագրավորողների 3-ից 5 հոգանոց թիմերի միջև։ Խմբերին սենյակից դուրս չգալով գիշեր ցերեկ աշխատելու 48 ժամ է տրվում, հետաքրքիր գաղափարի տեխնոլոգիական լուծումներ մշակելու և ժյուրին ներկայացնելու համար։ Բոլոր ցանկացողներն այս տարի մտագրոհի կհավաքվեն Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում։ Մտածել ենք ոնց որ կազմակերպենք ամենադաժան ու ամենամեծը այս տարի ու հենց Վանաձորում Թեքվիքի շրջանակներում։ Արդեն իսկ ունենք ավելի քան 50 թիմ գրանցված։ Հեքթոնը գումարային մրցանակից բացի IT ոլորտում արագ ճանաչում գտնելու իդեալական հնարավորություն է, հուշում է կազմակերպիչ ընկերության ներկայացուցիչը։ Եթե լավ նախագծեր իրականացնեն, լավ գործեր անեն, կարան գործատուների համար հետաքրքիր լինեն ու իրենց աշխատանք առաջարկեն, և երկրորդն էլ տեղում ունենալու ենք նաև ներդրողներ, որոնք գուցե իրենց հրավիրեն արդեն առանձին խոսելու ու քննարկելու հետագա ներդրման հնարավորություններ։ Dev Hex-ին զուգահեռ Վանաձորում նաև Wings գաղափարների մրցույթ է անցկացվելու, երկուսն էլ TechWiki շրջանակում են։ Թվային տեխնոլոգիաներով հետաքրքրված բոլոր երիտասարդներին Հայաստանի մարզերից ու Երևանից այն այս տարի համախմբելու է Վանաձորում՝ սեպտեմբերի 29-ից հոկտեմբերի 1-ը։ Երորյա միջոցառմանը նախատեսված են կոնֆերանս ու տարբեր ուղղություններով պանելային քննարկումներ, փորձի փոխանակում։ Նպատակը, ըստ TechWiki պատասխանատուների, մարզերի IT պոտենցիալը տեղում զարգացնելն է։ Միջոցառման հիմնական ուղություններից են տեխնոլոգիաները, բիզնեսը, մարքեթինգը, ինչպես նաև դիզայնը։ TechWiki-ը հնարավորություն է տալիս նաև գիտելիքների փոխանակման, նոր փորձի ձեռքբերման, այսինքն միջոցառման ընթացքում հայտնի ընկերություններ եւ նաև հայկական ծագում ունեցող արդեն միջազգային հաջողության հասած ընկերություններ պատմում են, կիսվում են իրենց փորձով։ TechWiki-ին մասնակցելն անվճար է, IT-ի լորվա օրակարգին հետևելու պարտադիր պայմանը նախապես գրանցվել է։ Հերմինե Բաղդասարյան, Էդմոն Հակոբյան լուրեր։